Դեմոկրատական կուսակցությունից շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ։ Մի շարք հարցեր, պարոն Շահնազարյան, դուք մասամբ էջում անդրադարձել եք Ալիևի հոխորտանքները եւ հայտարարությունները, ես չգիտեմ, հույսը մնացել են այս երկրորդ եւ երրորդ նախագահի թիմերը, որ արձագանքեն, որովհետեւ մարդը հստակ ասել, ժամանակ եւ իմ տպավորությամբ ժամանակ է տվել Ալիևը մի քանի ամիս, եթե չարագացնեն, ապա Սևանը եւ Երևանը այլևս սպառնալիքի տակ են, բաց եւ բացահայտ դրա մասին խոսում է, էլի ոչ մի արձագանք, ոչ մի բան չկա, թափթփուկները հիմա ազգային ժողովում բավականին ակտիվ են, ինչ որ նամակներ են բերել, այսին որ թվի Քոչարյան ինչ որ բան են կարդում, այսինքն փորձում են իրանց, այսպես ասած, տխրարարչակ օրակարգը հաստատել։ Խնդրեմ, ձեր արձագանքը Ալիևի։ Շնորհակալ եմ հարցի համար, քանի որ օրակարգը բավականին հագեցած է, ոչ միայն Ալիևին կանդրադառնամ նաև հայ-թուրքական, այսպես կոչված խաղաղության դարաշրջանի բացմանը, իրականում հակապետական ու հակազգային գործողությանը, որը իրականացվում է կապիտուլյանտ ռեժիմի կողմից, ինչ վերաբերում է Ալիևին եւ Ալիևի ոգևորությանը, ակնհայտ է, որ Ալիևն էլ հասկանում է, որ ժամանակը միգուցե ի վնաս իրեն կարող է աշխատել, որովհետև նրանք երբեք չեն ունենալու նման նվեր, ինչպես այսօրվա Հայաստանի իշխանություն կոչվածն է, եւ բնականաբար Ալիևը շտապում է ստանալ հնարավորինս առավելագույնը, որ կարող է ստանալ եւ կամ միգուցե ստանալ այն, ինչ Ալիևին խոստացել է այս կապիտուլյան ռեժիմը։ Ես դա չեմ բացառում, որովհետեւ դժվար թե երբևէ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանի իշխանության ղեկին ունենան ավելի հարմար տեխնացու, որը կարող է իրականացնել իրենց բոլոր պայմանները։ Ինչու էր Ալիևը ակտիվացել։ Պատճառները երկուսն են, առաջինը զուտ մեր ներքաղաքական եւ ներհայաստանյան պատճառը առաջինը նա է, որ այսօր Հայաստանի Հանրապետություն փաստացի գոյություն չունի, Հայաստանը ի վիճակի չէ պահպանել իր ինքնիշխանությունը, պաշտպանել իր անվտանգությունը եւ որևէ կոնտր քայլ կատարել ադրբեջանա-թուրքական տանդեմի նկատմամբ։ Հետևաբար, տեսնելով, որ դիմացինը քաղաքական իմաստով 0 է, աշխարհաքաղաքական իմաստով մինուս անվերջություն, ոչ միայն գործոն չէ, այլ նույնիսկ արդեն գործիք էլ չէ, նա փորձում է ստանալ առավելագույնը։ Սա պարզ է։ Երկրորդը աշխարհաքաղաքական է, մենք տեսնում ենք, որ խորհրդային միության փլուզումից հետո ամենաբարձր պիկին է հասել Արևմուտք Ռուսաստան կամ ՆԱՏՕ Ռուսաստան կամ Միացյալ Նահանգներ Ռուսաստան հակամարտությունը։ Ճիշտ է, իբր թե սկսվել են բանակցություններ, որոնք դեռևս բովանդակային չեն դարձել, բայց ակնհայտ է, որ երկու կողմն էլ պատրաստ չեն կամ գոնե հրապարակային հայտարարությունների առումով պատրաստ չեն գնալ փոխզիջումների եւ խնդրի լուծման։ Եվ Ալիևը փորձում է օգտվել նրանից, որ մեր դաշնակիցը կամ Հարավային Կովկասի ամենահիմնական առանցքային դերակատար Ռուսաստանի Դաշնության գլուխը խառն է Ուկրաինայով, ՆԱՏՕ-ի հետ հարաբերություններով, ղազախական խնդիրներով փորձում է օգտվել այս առիթից եւ ավելի սրել իրավիճակը եւ հնարավորինս շատ քաղել ու ստանալ շուտ է դեմարկացիան ու դելիմիտացիան, ինչը նրան խոստացել է այս կապիտուլյանտ ռեժիմը։ Սա է նպատակը։ Իսկ ինչ է իրականում կատարվում։ Մենք պետք է որպեսզի ներհայաստանյան, հայ-ադրբեջանական, հայ-թուրքական գործընթացներն հասկանանք, մենք պետք է հասկանանք ինչ է կատարվում մեզնից դուրս, աշխարհում, աշխարհաքաղաքական միջավայրում։ Տեղի ունենում հետևյալը, ես կրկնում եմ, խորհրդային միության փլուզումից հետո Ռուսաստանը, ՆԱՏՕ հարաբերությունները հասել են իրենց սրման կամ հակամարտության պիկին։ Ինչ է ուզում Ռուսաստանը։ Երեք Պուտինն էլ հայտարարեց, որ այլևս դժվար է որևէ հետքայլ կատարել։ Ասեց նա ոչ յատայցին եկուտը կամ ասինքն ինքը հասկանում է եւ մենք եւ Լավրովի հարցազրույցը եւ Պուտինի խոսքը եւ փոխնախարարի խոսքը դրա մասին են խոսում։ Այսօր Հայաստանը ինչ պետք է անի։ Հայաստանը պետք է գիտակցի մի շատ հստակ բան, որ այս տարածաշրջանում մեկ անգամ չէ որ ասեմ Ռուսաստանն ու Թուրքիան եւ ռուսական ու թուրքական աշխարհները ինչքան ունենան հնարավորություններ համագործակցության, այդքան էլ նրանք միևնույն ժամանակ հակամարտող կողմեր են։ Եվ գնում է աշխարհի վերաբաժանում։ Ըստ ազդեցության։
Փաստացի Ռուսաստանը ցանկանում է ստանալ Յալտա 2։ Ինչ է Յալտա 2-ը, ասեմ, 45 թվականին փետրվարին Ռուսաստանի Խորհրդային Միության նախաձեռնությամբ տեղի ունեցավ Միացյալ Նահանգների նախագահ Ռուզվելտի, Մեծ Բրիտանիայի վարչապետ Չերչիլի, Խորհրդային Միության ղեկավար Ստալինի եռակողմ հանդիպումը, որի նպատակն էր աշխարհի վերաբաժանումը եւ աշխարհի ազդեցության գոտիների բաժանելը, որը իրականում տեղի ունեցավ հետագայում արդեն Պոստդամի կոնֆերանսով։ Հիմա Ռուսաստանն ասում է ախպեր ջան, ես հզորացել եմ, ես հասել եմ իմ ռազմական ու ռազմաքաղաքական հզորության պիկին, Խորհրդային Միության փլուզումից հետո, ինձ այլևս չի բավարարում աշխարհաքաղաքական իրավիճակի նման դասավորվածությունը, Խորհրդային Միության նախկին տարածքում նայող է ես եմ, ես պետք է ասեմ։ Եվ այս իմաստով նույն հայ-ադրբեջանական, հայ-թուրքական այս հարաբերությունները պետք է նայենք այս ոլորտում։ Բայց չի ստացվում Շարմազարը։ Վերջին հանդիպումներում Արևմուտքը հստակեցրեց, պարզ տեսքով մենք ենք որոշում ՆԱՏՕ-ն որտեղ պիտի լինի, որտեղ չպիտի լինի եւ վստահեցնում ենք, որ լինելու է Ուկրաինայում եւ Վրաստանում։ Այո, դրա համար այսօր արդեն, դա եմ ասում, դրա համար սցենարների զարգացումը, որովհետեւ մեկը չգիտենք ոնց կլինի, եւ փորձագետները արևմտյան մինչեւ ռուսական տարբեր սցենարներ են մշակում։ Իշտ Արևմուտքն ասում է 18 սցենար ունեմ, Ռուսաստանը ասում է ընդամենը 2, բայց հստակ կա։ Կամ պատերազմ, կամ բախում, կամ պայմանավորվածություն։ Եվ այդ ամենը չի կարող Հայաստանի վրա իր ազդեցությունը չունենալ։ Բնականաբար սա շատ լավ հասկանում է նաև Ալիևը։ Եվ ինչ է կոնտրքայլ է կատարում, գնում է Ուկրաինա։ Շատերը ասում են սա հակառուսական քայլ, ոչ Ալիևը իր գինն է բարձրացնում։ Ալիևը բարձրացնում է իր գինը, փորձում է փոքրիկ շանտաժի գնալ։ Եթե հիշում եք, նրանք նույն Ղազախստանի հետ իրավիճակում գրեթե ադրբեջանական պաշտոնական քարոզչությունը լռում էր։ Ինչու ինչ տեղի ունեցավ Ղազախստանում։ Ղազախստանում թե Արևմուտքը, թե Ռուսաստանը ձերբազատվեց թուրքական տարից, իդեմս Նազարբաևի։ Այսինքն, եթե մենք ամանորը փակում ենք մի Ղազախստանով, որտեղ կար համաթուրանական հավակնություններ ունեցող առաջնորդ Նազարբաև, հիմա այլևս Նազարբաևը գոյություն չունի, որպես քաղաքական պերսոնաժ, չնայած Ժիրինովսկին լրիվ այլ բան է ասում։ Այս իմաստով ինչ պետք է անի Ադրբեջանը։ Ադրբեջանը պետք է օգտվի Հայաստանի հակապետական ու հակաազգային իշխանության թուլացումից, որը ինչ է անում միաժամանակ։ Ինքը գնում է հայ-թուրքական բանակցությունների, այսօր պարլամենտում ասում են, դե գիտեք ինչ կա, Հայաստանի բոլոր իշխանությունները առանց նախապայմանների հարաբերությունների կողմնակից են եղել, սուտ չի։ Հայաստանի այո բոլոր իշխանությունները եւ Տեր-Պետրոսյանը, եւ Քոչյանը, եւ Սերժ Սարգսյանը, այո, Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների կողմնակից են եղել։ Բայց այդ երեք նախագահների օրոք, մանավանդ վերջին 20 տարվա ընթացքում, Հայաստանի բանակցային դիրքերը պինդ են եղել։ Հայաստանը Շուշի կորցրած չի եղել, Հայաստանը Հադրութ կորցրած չի եղել, Հայաստանը 5000 զոհ չի եղել, այո, Հայաստանի տարածքում ըստ նույն կապիտուլյան ռեժիմի առաջնորդի 41-42 կիլոմետր տարածք Թուրքիայի Ադրբեջանի կողմից զատված չի եղել։ Գորիսկապան ճանապարհի 21 կիլոմետր վերահսկողությունը ադրբեջանցիներին չի եղել։ Գորիսկապան ճանապարհում ադրբեջանցիները մաքսակետ չեն դրել։ Եվ սա է, այն ժամանակ Թուրքիան 93-ին փակել։ Եվ այսօրվա իշխանությունը ոչ թե առանց նախապայմանների է գնում, ինքը արդեն իր 3.5 տարվա ազգակործան քաղաքականության արդյունքում բավարարել է Թուրքիայի բոլոր պայմանները։ Այն ինչ պետք է անի։ Թուրքիան այն ժամանակ ասում էր դուրս եկեք ազատագրված տարածքներից, սրանք ոչ միայն ազատագրված տարածքներն են տվել, սրանք տվել են Հադրութն ու Շուշին։ Ավելին, Մարտակերտի մի մասը, Ասկերանի մի մասը, սրանք ասում է Ղարաբաղի անկախությունից հրաժարվեք, Նիկոլ Փաշինյանը պարլամենտում նույնիսկ վախենում է Շուշին եւ Հադրութը անվանել օկուպացված։ Բայց ինչ պետք է Թուրքիան գնա բանակցի։ Ցեղասպանության մասին մի բան լսել եք, ցեղասպանության մասին որևէ խոսք չկա։ Ավելին, մինչև պատերազմը սրանց կողմից ընդունված ազգային անվտանգության ռազմավարության ծրագրում հանվելա որպես նպատակ հայապահպանությունը։ Թուրքիայի բոլոր պայմանները սրանք բավարարել են։ Ինչի մասին է խոսքը։ Գնում են եւ որև դիվանագիտության մեջ Արգելի Տիկին Թովմասյան ոչ մի բան մարուկներից ամեն ինչ կախված։ Եթե Թուրքիան գնում է իր պետական դրոշով, դու գնում ես առանց դրոշի, հետո ինչ որ
բառը ինչ-որ բացատրում ես, թե ինչու չեղավ դրոշ կապ ունի, ինչի՞ չէ։ Դու դրոշ չես ունեցել։ Դու առանց դրոշի ես գնացել հանդիպման։ Դու ընդունում ես Ով է գնացել։ Գիտեք, սրա իշխանության օրոք ով էլ գնա, կատարելու է սրա հրահանգները։ Ով էլ գնա, այդով պետք է գնար սրա իշխանության օրոք, որ մենք բավարարվենք։ Սրա իշխանության օրոք, սրա հանձնարարականները կատարողը ոնց կարա ազգային ու պետական շահը սպասարկի։ Եվ պետք է ֆիքսել մի բան։ Այսօր Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման գնալը նման է ինքնասպանության։ Ես շատ բարձր են ժողովրդին բացատրեմ։ Տեսեք, ես էլ դեմ չեմ, որևէ մեկը դեմ չի առանձնախապայմանների հարաբերությունների, բայց բերեք մարդկային լեզվով բացատրեմ։ Եթե երկու բռնցքամարտիկ պետք է մտնեն ռինգ։ Մի բռնցքամարտիկը բավականին պատրաստված է, պինդ է, կոփված է, մյուս բռնցքամարտիկը մի 6 անգամ նոկաուտ է եղել, առնակամ է լինում, ոտքերը ջարդած, հոտերը ջարդված, գլուխն էլ կապած։ Ու ասում են գնա նրա հետ մարտի։ Ինչ պետք է լինի արդյունքը։ Հիմա Հայաստանը այդ վիճակում է, Հայաստանի իշխանությունը գիտակցելով, որ ինքը առնակամ է լինում, որ ինքը կապիտուլացված է, որ ինքը նոկաուտ է կերել, որ ինքը այն վիճակի չի, որ կարողանա բավարարել իր ազգային ու պետական շահը, գնում է եւ լեգիտիմացնում է Թուրքիայի բոլոր պահանջները, որը հանցագործություն է։ Իսկ թե չէ կանգնել 2005-ի Քոչանի նամակը հանել, խոսել ֆուտբոլային դիվանագիտությունից, ֆուտբոլային դիվանագիտությունից եք ուզում խոսել, խոսենք։ Նախկին նախարար Էդվարդ Նալբանդյանը խոսել է դրա մասին։ Ես էլ կրկնեմ, այդ ժամանակ ես էլ վերջին պաշտոնյան չեմ եղել։ Դրա մասին խորհրդանական մակարդակով ամենահաճախը ես եմ խոսել։ Հայաստանն էր նման դնում ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ։ Ֆուտբոլային դիվանագիտությունը Թուրքիան Ղարաբաղյան գործընթացից հեռացնելու մասին էր։ Իսկ այսօրվա հայ-թուրքական գործընթացը Թուրքիան Ղարաբաղյան գործընթաց մտցնելու մասին է։ Այո, ֆուտբոլային դիվանագիտության մեջ նպատակն է իսկ մեկը եղել է հետևյալը։ Եվ որպեսի օդում չլինի կոնկրետ ասեմ, 2009 թվականի հոկտեմբերին Ցյուրիխում, երբ որ արձանագրությունները ստորագրվեցին, Ահմեդ Դավութօղլուն, որը վերջին դիվանագետը չէր ոչ Թուրքիայի, ոչ էլ տարածաշրջանի, ցանկանում էր Քլինտոնի, Լավրովի, Շվեյցարիայի ու Ֆրանսիայի արտգործնախարարների ներկայությամբ հայտարարություն անել Ղարաբաղյան հարցի վերաբերյալ։ Էդվարդ Նալբանդյանի ջանքերով թույլ չտրվեց, Հայաստանը այնքան հզոր էր, այնքան ուժեղ էր Սարգսյան-Նալբանդյան տանդեմը, որ մեր արտաքին գործերի նախարարը իրականացնելով եւ նախագահ Սարգսյանի քաղաքականությունը թույլ չտվեց, որպեսզի Թուրքիան, որը G20-ի անդամ է, 2009 թվականի Ցյուրիխում մի բառ խոսա Ղարաբաղի մասին։ Այդքան հզոր էր Հայաստանը։ Դրանից հետո, երբ որ այդ արձանագրությունները ստորագրվեցին, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն ասեց հրապարակային. այո, մենք առանձնախապայմանների հարաբերությունների կողմնակից ենք, բայց Թուրքիայի ազգային մեծ ժողովը կվավերացնի, Հայաստանի պարլամենտը կվավերացնի։ Չի վավերացնի Թուրքիան, հաջողություն մենք չենք վավերացնի։ Եվ այդպես էլ եղավ, մենք ենք պայման դնում։ Իսկ սրանք մենք ամեն ինչ իմանում ենք Չավուշօղլուից, Էրդողանից կամ ինչ է նշանակում, մենք այն ժամանակ հարաբերություն ենք մուրացել, Վրաստանի վարչապետին ես մուրում, որ քեզ Էրդողանը ընդունի։ Հիմա էլ գլուխ է գովում, ասում է մենք գնացինք, հանդիպեցինք եւ այլ, ինչ հանդիպեցիք։ Ո՞րն է տե Հայաստանի շահը։ Ո՞րն է Հայաստանի շահը։ Ցեղասպանության ուրացում, Արցախի ուրացում, ու կանրել ասել, որ լավ ենք աղել, սահմանները բացում ենք։ Սահմանները նախ դու չես փակել, որ դու բացես, Թուրքիան է փակել, ու քեզ պայմանն է դրել, ու դու այդ պայմաններն արդեն ամբողջությամբ բավարարել ես։ Հիմա ինչ գալիս է Արցախին։ Տարի ու կես է պատերազմից անցել է, այս իշխանության ղեկավար կոչված է կապիտուլյան ռեժիմի ղեկավարը։ Արցախ չի գնացել։ Բա հայտարարում էր, ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այ ընկեր, բա որ Արցախը Հայաստան էր եւ վերջ։ Ինչու չես գնում Արցախ։ Դե արդեն Արցախը Ադրբեջան է, ինչպես իրանք են որոշ արդեն մտածում։ Թե արդեն որոշ հստակ ասեք, դե ոնց ասել որոշ։ Սա է խնդիրը։ Մենք սա պետք է շատ լավ գիտակցենք, որ սա կործանում է, ինքնասպանություն է Թուրքիայի հետ գնալ նման իրավիճակի եւ կատարյալ տգիտություն է եւ անհեթեթություն ու հանցագործություն։ Այսօրվա Թուրքիայի հետ կզած, չորեքթաթ իրավիճակում հարաբերությունների հաստատումը խաղաղության դարաշրջան ճակերտավոր նույնականացնել
կամ համեմատել ֆուտբոլային դիվանագիտության հետ։ Ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ աշխարհի հզորները մեջբերում են Հայաստանի նախագահի խոսքերը։ Կլինտոնը 2 անգամ, մի անգամ հենց ստեղ Ծիծեռնակաբերդում հայտարարեց, որ մեջբերելով Սերժ Սարգսյանի խոսքը, որ գնդակը գտնվում է Թուրքիայի կիսադաշտում։ Այսօր ձեզ բանի տեղ դնող կա։ Դուք նույնիսկ ձեր մեր հայնիկի 41 քառակուսի կիլոմետրը ձեր իսկ խոսքով իրականում ասում են շատ ավելի շատ։ Օկուպացված է Ադրբեջանի կողմից, դուք ձեզ նույնիսկ հապկում բանի տեղ չեն դնում։ Մեր դաշնակիցները ձեզ բան, դուք չեք էլ կարող մի հատ նորմալ նամակ գրեք, որ հապկը գա պաշտպանի։ Ձեզ այնքան բանի տեղ չեն դնում, այնքան քաղաքական զերո եք, որ դուք չեք կամ ձեր դաշնակցին կարգին բացատրեք, որ այ ախպեր ջան, իմ Հայաստանի 41 կիլոմետրը օկուպացված է թուրքերի կողմից, ադրբեջանցիների կողմից։ Մի հատ եկեք այս մեր ինքնիշխանությունը վերականգնենք։ Սահմանների ինքնիշխանությունը վերականգնենք։ Ինչ դեմարկացիա ու դելիմիտացիա։ Թուրքը մտել է Հայաստան, մենք դեմարկացիայից ենք խոսում։ Թող 41 կիլոմետրից էլ դուրս գա։ Այդ 41 ասում են։ Իրանց ասելով եմ ասել, որ հետո չասեն առանց փաստերի եմ խոսում։ Ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին է խոսքը։ Ես կրկնում եմ մի բան, որ քանի դեռ որ դուք ասում եք ում է ուղարկում ոնց է, քանի դեռ այս ռեժիմը իշխանության է, որևէ ազգանպաստ բան սпасելը անթույլատրելի է։ Չկա նման բան, անհեթեթություն է։ Երկրորդը, շատ է խոսում այս ղազախական հունվարի քողի տակ, այս հայ-թուրքական խաղաղասիրական հարաբերությունների քողի տակ մի ձև կորավ լրահոսի մեջ սահմանադրական բարեփոխումներ անելու սրանց նպատակը։ Շատերն ասում են, որ նպատակը մեկն է կառավարման համակարգի փոփոխություն, բայց կա կարծիք, որ դա չէ գլխավոր նպատակը, նպատակը դե յուրե վերջակետ դնել երրորդ հանրապետությանը, չէ, երրորդ հանրապետությանը իր սահմանադրությամբ։ Մեր սահմանադրության ձևակերպ պրեամբուլայի մեջ հստակ ցեղասպանության մասին, դատապարտման մասին, Արցախի մասին հստակ գրված է։ Եվ այդ ձևակերպումներից սրանք պետք է ձերբազատվեն, չէ՞։ Այսինքն խնդիրը Նիկոլի իշխանության երկարաձգումը չէ կանվանել։ Խնդիրը շատ ավելի խորքային է։ Խնդիրը ավելի խորքային է։ Փաստացի ես ուզում եմ ֆիքսեմ, որ փաստացի 2018 թվականի ապրիլ-մայիսյան իշխանազավթում օպերացիայից հետո Հայաստանի երրորդ հանրապետությունը անկում է ապրել, փաստացի։ Հիմա իրանք ուզում են այդ փաստը նաև դե յուրե սարքել։ Ինչու է անկում ապրել, որտեղ Հայաստանի երրորդ հանրապետությունը իմ համար դա բոլոր իթերություններով հանդերձ դա Արցախի ազատագրության հանրապետությունն էր, որովհետև Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնվել է Արցախյան պայքարից։ Ամբողջ բովանդակությունը, ամբողջ նպատակը դա է եղել։ Հիմնական այդ ուղեցույցը, այդ կարմիր գծի նման, եթե չլներ Արցախյան պայքար, չէր լինի երրորդ հանրապետություն։ Երրորդ հանրապետության նպատակը եւ երրորդ հանրապետության շարժառիթը առաջացման եղել է Ղարաբաղյան շարժումը եւ առանցքում եղել է Ղարաբաղը։ Սրանց դմդմփույի շարժման մեջ դուք Ղարաբաղ բառ տեսել եք։ Սրանք եկան ասին մեր շարժումն ավելի կարևոր է, քան Ղարաբաղյան հիմնահարցը։ Ինչ ենք սպասելու։ Հիմա ուզում են նույն բանը իրանք դե յուրե բան անեն։ Գլխավոր անասունը իբրև ազատամարտիկ։ Դրանից առաջ էլ դրանցից մեկ ուրիշն էլ ասում էր Սարդարապատի, համեմատում է Սարդարապատի հետ, իրաց դմդմփույի շարժումը։ Սա է շատ վտանգավոր։ Հիմա գան Ղարաբաղյան հիմնահարցին։ Ինչ պետք է արվի։ Նախ Ալիևի հոխորտանքները դուք կոնե պատասխանեք։ Այն վիճակում են, որ ասենք պատասխան տվող չկա, էլի։ Ախպեր նախ որը պատասխան կա։ Հարգելի Տիկին Թովմասյան, ոնց կարա վասալը սյուզերենին պատասխան տա։ Այսօր իրանց մոտ վասալի ու սյուզերենի հարաբերություն է։ Ինքը 3.5 տարի շարունակ պատասխան չի տալիս։ Ալիևն ու այս իշխանությունները նույն բանն են անում։ Ալիևը ընդեղից է երկրորդ երրորդ նախագահային քննադատում ու հայհոյում, սրանք ստեղից։ Նույն գործն են անում։ Նույն գործը։ Քիչ հենց նոր տարածեցին, Պաստորեն ճիշտ էլ ասում էի, կամ պիտի երրորդ նախագահը պատասխանի Ալիևին, կամ երկրորդ նախագահ, ուրիշ տարբերակ չունենք, դե մի անգամ պատասխանեց երրորդ նախագահը, քիչ հենց նոր տարածեցին, հա, այսօրվա Ադրբեջանի նախագահը գիտեք որ ինչ էր ասել, եւ Նյուզկետեում
Ռոբերտ Քոչարյանը, այսպես ասած, մեկնաբանել եք, շատ կարճ է ձեր թույլտվությամբ Այո։ ընթերցած քանի տողը։ Արցախյան ազատամարտի ժամանակ զորակոչային տարիքի եղած եւ բանակից ճողոպրած Ալիևը կրկին լեզվին է տվել։ Դասալիքի երիտասարդական տրավմաները, հա? Տրավմաները, ինչպես երևում են, նրան հանգիստ չեն տալիս եւ նա փորձում է անընդհատ ինքնահաստատվել, Ալիևին է ասում։ Ցավոք նրա լեզուն բացվել է վերջին պատերազմում հայաստանյան իշխանավորների պասերի կամ հիմարությունների արդյունքում ձեռք գցած իր հաղթանակից։ Նախագահ Քոչարյանի ղեկավարած բանակի հետ Իլամը եւ իր ընտանիքը պատերազմելու հնարավորություն ունեցել են 98-2008 թվականներին, բայց ինչպես հիշում եք, այսօրվա հերոսը ճակերտավոր այն ժամանակ ավելի նմանվում էր խոնար հարսի, քան հասուն տղամարդու։ Բագրատ Մամուլի գրասենյակ։ Շատ բարի։ Կիսելով երկրորդ նախագահի գնահատականը մեկ զուտ իմ կարծիքով մեկ հավելում ասեմ, Ալիևի լեզուն բացվել է ոչ թե կապիտուլյացիայի ժամանակ ու կապիտուլյացիայից հետո, Ալիևի լեզուն բացվել է 2018 թվականի ապրիլ-մայիս հակահայկական ու հակազգային օպերացիայից հետո, երբ Նիկոլ եկավ իշխանության, որովհետև նույն Ալիևը 2018 թվականի հուլիսին հրապարակային ասել է, որ ինքը եւ Ադրբեջանի իշխանությունները ամասն չեն մնացել Հայաստանին Սերժ Սարգսյանի իշխանության հեռացնելուց։ Ալիևը դա ասել է։ Դուք պատկերացնում եք, ու սրանք հələ խոսում են հայկական շահեր պաշտպանելու մասին։ Արա, ձեզ Ալիևն է պաշտպանում։ Ալիևը բառացի ողջունել է ձեր հեղափոխությունը։ Ողջունել է 18 թվականի հուլիսին, գնացեք բացեք սայթերը նայեք։ Բացի այդ ասեք Հուլիսի 7 կամ հուլիսի 10։ ինքն ու Էրդողանն ասեցին Նիկոլին բան ասողին, հիշում եք։ Այո, ես պատմաբան եմ ամեն ինչ, ոչ միայն հիշում եմ, այլև կարող եմ մեջբեր, երբ որ գլխավոր շտաբը պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, Թուրքիան եւ Ադրբեջանը երկու պետություններն էին, որոնք այդ հայտարարությունը անվանեցին ռազմական հեղաշրջման փորձ։ Նույն երրորդ եղել է Նիկոլ Փաշինյանը, 3 հոգի են։ Գլխավոր շտաբի հայտարարությունը անվանել ռազմական հեղաշրջման փորձ, մեկը Հայաստանի կապիտուլյանտ իշխանությունը, մեկը Թուրքիայի հանցագործ հակահայկական իշխանությունը, նույնը Ադրբեջանի հակահայկական ու հակաարցախյան իշխանությունները։ Ինչի մասին է խոսքը։ Մենք ինչ ենք ուզում նոր հեծանի պատից տեսնենք, ամեն ինչ շատ ակնհայտ է, եւ Ալիևն շատ լավ վախենում է ռևանշից, ինքը տեսնում է, որ իր գործընկեր կապիտուլյան ռեժիմի առաջնորդի վարկանիշը իշտում է, դանդաղ է իշտում, արագ է իշտում, ինքը տեսնում է, որ բողոքը, ընդվզումը, հայ ժողովուրդը աստիճանաբար, ոչ ցանկալի մեսամարտ տեմպերով, բայց աստիճանաբար այդ խորը ապաթիայից աստիճանաբար այդ հուսահատությունից ուզում է արտանա եւ հասկանում է մի բան, որ ինչքան թուրքին զիջես, այնքան թուրքը ավելի նոր պահանջներ է քեզ դնելու։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր որ կարծում են, դե Ղարաբաղը կտանք, կպրծվենք, ամեն ինչ նորմալ կլինի, ջանջիգարով կապրենք, այն որ ասում ենք, տենց չի։ Ղարաբաղը տվեցիք, Շուշին տվեցիք, հիմա է Ստեփանակերտն են ուզելու, Ստեփանակերտը տվեցիք, հիմա էլ Մարտակերտն են ուզելու, հետո Սյունիքի ամբողջությամբ են ուզելու ոչ թե 21 կիլոմետրը, հետո Սևանը, հետո Երևանը։ Նրա լեզուն այնքան երկար, ինչ ասես քո ասում եք լեզուն ինչի է երկար, հետո դիմացը տեսնեք բան չկա դի երկարի։ Ալիևը չէ որ ասում են Մեհրիբան խանում նեկաստուն ինձ խնդրեց ասես դե բան մի ասա էլի իրան։ Արդեն կապիտուլացվել բրծել է։ Ինքը չէր ասում։ Ես մի բան կարող եմ ասել, բայց Ալիևն էլ է ցայտնոտի մեջ։ Ալիևը շատ լավ գիտակցում, որ Ղարաբաղյան խնդիրը չի լուծվել։ Դե մենակ Լավրովն ասաց։ Այո, բայց Լավրովը քիչ է, բայց Լավրովը քիչ է։ Լավրովը չասես, Լավրովը քացով ապտակեց Ալիևին։ Եվ բոլոր նրանց, ովքեր գտնում են, որ Ղարաբաղյան խնդիրը հանգուցալուծվել է։ Ավելին ասած, որ դեմարկացիա ու դելիմիտացիայի խնդիրը որևէ կապ չունի Ղարաբաղի հետ։ Եթե կուզեք, մի տարի առաջ նոյեմբերին Վլադիմիր Պուտինն էլ ասեց։ Տողատակերով դա էր, որ Ղարաբաղի խնդիրը կասի կարգավիճակի հարցը մենք ապագայում պետք է լուծենք։ Ինքը չասեց այդ խնդիրը լուծված է։ Եվ Ադրբեջանը հասկանում է, որ եթե Իսա անպատճառ լինելու է Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, մեկը ռևանշ ասում, մեկը իշխանափոխություն ասում, մեկը ասում ազգային ուժերի վերադարձ, մեկը նոր ազգային ուժերի ստեղծում, ես չգիտեմ, բայց ապազգային ռեժիմի հեռացում, կապիտուլյանտ ռեժիմի հեռացում, այլևս ինքը նման նպաստավոր դիրքեր չի ունենալու։
Եվ օգտվելով նրանից, որ նաև Ռուսաստանի Դաշնությունը խառն է ուկրաինական, ղազախական, ՆԱՏՕ արևմուտքի հետ հարաբերությունների ճշգրտմամբ փորձում է փոքրիկ շանտաժներ ու ցիմատումներ դրել։ Ինքը իրան համոզում է։ Մի բան է, որ շատ ասում է մի մարդ, նշանակում է ինքը իրան համոզելու խնդիր ունի։ Բայց եթե Ղարաբաղի հարցը լուծված է, մի անգամ ասի հասկացան։ Այդ ինչ է ամեն օր ասում Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի հարցը լուծված է։ Ղարաբաղի հարցը լուծված չի։ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի նախ եւ առաջ Մադրիդյան եւ Կազանյան փաստաթղթերի հիման վրա, որտեղ Վիկտոր Օշպան իրավունքի իրացումը պարտադիր էր։ Պարտադիր էր։ Դուք լսել եք մի հատ այդ բառ օգտագործի ինքնորոշումը։ Ով։ Էսի։ Կապատակը։ Չէ, դա իրանք ինչի պետք է օգտագործեն։ Ես լսել եմ, որ ինքը ասում էր, բայց ինքը ինչ կապ ունի։ Ինքը ինչ կապ ունի այս պետության հետ։ Կամ ինքը խո հավերժ չի։ Ինքը խո հավերժ չի։ Երկու հարցի մասին եմ նաև ուզում խոսել, տեսեք, 2-3 լոզունգով իրանք հիմնականում եկան, հա, մարտի 1-ի այլանդակ շահարկում, ինչպես Աղման Վարդանյանը շատ ճիշտ ժամանակին նկատել էր, այս ՀՀՇ-ական, այս իմն է մեջ բերում, ՀՀՇ-ական ավելացնել մնացորդները 12 տարի շահարկեցին մարտի 1-ի թեման, երկիրը պատան դարձնելով իրականում հաջողեց իրենց վերցնել իշխանություն, մարտի 1-ի թեմայով դեմոկրատիա, խոսքի ազատություն, չգիտեմ ինչ, եւ նաեւ թալան, ես ուզում եմ նաեւ իրանց ահռելի մեծ, որտեւ ինչքանով հասկանում եք, երկիր են կորցնում, ոչինչ, զավակ են կորցնում, այստեղ մարդիկ փող են ստանում, ոչինչ, սահմաններում կրակում են, ոչինչ, Ալիևը գալիս է Երևան տանի եղած չեղածը, ոչ չէ։ Ի Ղարաբաղյան հիմնախնդիրի Սյունիք, չգիտեմ ինչ, ես բան վիճակի մեջ եմ։ Թերևս իրան ամենաբանն է թալանի թեման, ես խնդրեմ մի փոքր դուք էլ բացահայտեք, այս ահռելի ծախսերը դա կլինի Նիկոլի ընտանիքի, էլ չեմ ասում այս թուրքական, հա, իդեպ կարելի է նորից ավելի բան բացել, Պարոն Իսագոյանը չի փակեցին, հատկապես այն ելույթից հետո, որ ասեց 100 քանի միլիոն մտելա, բանկով պտտելա թուրքական փողը, ուր է այդ փողը, որտեղ է գնում եւ կարծեմ պատահական չի։ Այսօր ավան դնողների թիվ ինչ որ շատ, թերևս այդ փողը դնում են կամ իրանց բանին են տալիս, ոստիկաններին են տալիս եւ այլն։ Այս թեմայի շուրջ։ Տիկին Թովմասյան, այս 3.5 տարվա ընթացքում մամուլում, հրապարակային, նաեւ գործիչներ շատ փաստարկված խոսել են այս իշխանությունների իրականացրած մեկը թալան օպերացիա կասի, մեկը ոչ արդյունավետ ծախս կասի, ոնց ուզում եք ասեք։ Առաջիններից մեկը ես եմ եղել։ Հիշում եք որ սա գնաց բան Միացյալ Նահանգներ։ Այն որ 300 քանի հազար թե 700 քանի հազար տվեց գնաց Ամերիկա, ֆռած եկավ։ Հիշում եք որ նոր իշխանապողություններ եղել մտել էր սենց չտեսի նման բան է նկարում էր այդ տեսեք այս զուգարանն այս վաննան այս այնա վերջում պերբյուջեից մեծ կալորիկ գումար հատկացվեց այդ բաները վերանորոգելու վրա։ Հիշում եք որ սրանք որ ասում էին պաշտոնյաները բան են չպետք է առանձնատանը ապրեն պետական։ Հիմա հերթով սա գնում են բան։ Իդեպ իրանց կառավարական առանձնատում։ Ներկացրեց են մի հատ այլանդակություն կար, որ այդ տարանջատումը բերեց սև ու սպիտակների, ասկեն հաճախ հայերի եւ թուրքերի։ Այդ այլանդակությունը բացահայտեց, չէ՞, ասեց այս մարդիկ ազգական բարեկամ փորձել են միջամտել այս կերպով այս ճանապարհ ճիշտ է։ Իրանց թիմակից է բացահայտել։ Կամ մեկը որ կասկածում է։ Կամ մեկը որ կասկածում է։ Դե ասում է իր թիմակից։ Դե հիմա մենք փաստերով ենք ասում, ես ասեմ ժողովուրդ ջան, այս մարդը մտել էր դաչը ասում էր, այս ինչ շքեղության մեջ ապրում Սերժ Սարգսյանը։ Այդ շքեղությանը շակերտավոր 2 միլիոն զբամուլի դրեց վրա, որ ավելի շքեղ լինի։ Հիմա էլ ալել։ Հիմա այդ 2 միլիոնով ինչքան մարդ բան կա, հասկանում եք, մի նույնն է, ես դա չեմ ուզում ասել, բայց նույնը տեսեք, իրանք ինչ լոզունգների վրա եկան։ Իրանք եկան ասին, հիշում եք, ներդաշորերով տեսախցիկները փակում էին։ 50, Պողոսին, նա Պետրոսին, նա Մարտիրոսին, նա տեսախցիկներն ավելացան, արագաչափերն ավելացան, կարմիր գծերը մնացին։ Երկիրը պակասեց։ Իրանք մեզ մեղադրում էին, հիշում եք, նույն ինքը, պարլամենտում Բողազը ճղում էր, ասում էր, գազային բանը կոռուպցիոն սկանդալ, գազը թանկացրել եք, գազը պետք է էժան լինի, եթե իշխանությունը չլինի հանրապետական, բա մեկ էլ է իշխանություն։ Էդի գազը չեժանացրեց։ Հիմա էլ հավաստի լուրերի համաձայն գազը թանկանալու ապրիլից։ Բա խոսում է որ էլեկտրաէներգիան թանկ է։ Հիմա էլեկտրաէներգիան թանկացին, ջուրը թանկացին, հիմա գազն են թանկացնում։ Բա լավ, եթե նախկինում թալանել են, բա գայր էժանացնեի, ինչ է ավելացնում։
Եվ երկրորդը Ալիևից ավելի մեծ թալանչի, Ալիևից ավելի մեծ կոռուպցիոներ, Էրդողանից ավելի մեծ կոռուպցիոներ, չեք գնացել ծնկի եկել նրանց առաջ։ Հիմա այդ կոռուպցիոներների հետ չեք գնում բանակցում, մուրում խաղաղություն։ Իրանք է տալիս է գլխիդ, ամեն 5 օր։ Այնքան աշխարհաքաղաքական զարգացումներից հեռու եք, որ կանոնում ասում եք Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է, աշխարհի հետ մուննաթով խոսում, գնում են Եվրոպաներում ասում մենք գնում ենք Եվրոպայում ցեղասպանության ուսումնգայթի ցուցահանդես ենք անում, այդ ցուցանմուշներն ենք ցույց տալի, սրանք գնացին իրաց դպդպուի հեղափոխության ցուցանմուշները ցույց տվեցին։ Գիտեն ես Եվրոպայում աշխարհը շատ հետաքրքիր է։ Մի հատ էլ մուննաթ էին գալի, տղիչեք մեզի փող տալիս։ Եկ այն ինչ որ հիմա կատարվում է, դա կատարվում է այս իշխանությունների առաջին հենց գործողություն տրամաբանական շահանակությունն է։ Ես ուզում եմ էլի հետ գամ հետ հապկին։ Ասում, եթե քեզ քո դաշնակիցը բանի տեղ չի դնում, վերջ, ինչի մասին է խոսքը։ Քո պետություն դուք պատկերացնում եք Բելարուսի տարածքի 41 կիլոմետրը քառակուսի ինչ որ մի պետություն գրավի, կամ Ղազախստանի, կամ Ղրղստանի, կամ Տաջիկստանի, ցանկացած հապ երկրի, հապկի արձագանքը ինչպիսին կլինի։ Բա մեր երկրի իրանց իսկ ասելով 41 քառակուսի կիլոմետրը վերցված է ադրբեջանցիների կողմից, սրանք նույնիսկ չեն կարողանում երկրորդ հոդվածն ու չորրորդ հոդվածը իրարից տարբերել, ոնց գրել նամակ կամ միտումնավոր են անում։ Ու մենք ուզում ենք, որ իրանք կարողանան ազգային շահ սպասարկեն։ Մեծաբյանի նմաններ հայտարարում են, ասում առաջին անգամ ասում հապ մեխանիզմներն աշխատացրեցինք։ Դու լավ, հա, ասիկը Պուտինին Նիկոլն աշխատացրեց։ Թանչե փրթած մածուն։ Աշխատեցնող եք, ձեզ աշխատացրեիք, զինված ուժերն աշխատացնեիք, համապատասխան կառույցներն աշխատացնեիք, Թուրքին Հայաստանից վռնդեիք, եթե տենց աշխատեցնող եք։ Ձեր աշխատածը տեսել ենք։ 5000 երեխու նահատակություն, 10000 քառակուսի կիլոմետրի հանձնում, ու ամեն Ղարաբաղ գնալով էր ստիպտես բխկտալով թուրքական դրոշ ու ադրբեջանական դրոշի տնգած դիտում ընդեղ։ Այդ ա եղել ձեր աշխատեցնելը։ Լուրջ դեմքով գնում են, ասում են, լավ հասկանում եք, ձեր ասածները միայն Հայաստանում չեն էլի լսում։ Ձեր զառանցանքները նույն աշխարհում Ռուսաստանում են լսում, Միացյալ Նահանգներում էլ, Ֆրանսիայում էլ։ Ու դուք կանգնում եք ասում մենք հապկ ենք աշխատեցնում։ Դե Արշակյան ճիշտ է նկատել։ Մենակ դաչան չէր, իսկ միայն առանձնատունը չէր։ Իսկ մեքենաները, ինքնաթիռը, խոզապահը քննադատում էր ու ինչ գումարներ ծախսես նորոգման ու նոր գնումների վրա մեքենաների։ Տեսեք, այս իշխանությունը դասական պոպուլիստական իշխանություն է, որ իրանք ապազգային պոպուլիստական իշխանություն է։ Իրանք տեսեք, եթե մի իշխանության լիդեր ընդդիմադիր եղած ժամանակ ասի ԵԱՏՄ-ն Հայաստանի ադրբեջանացումն է։ Իրան ճղի, ասի Հայաստանը պետք է ԵԱՏՄ-ից դուրս գա, ասի ապիլյան պատերազմը Ռուսաստանի հետ պայմանավորված է եղել։ Հիմա գնա ընդեղ առավոտից իրիկ ու սպասիբլների շարանան նպատակ ասի։ Ինչ եք պահան, ինչ եք ուզում։ Այդ մարդուն իրա դաշնակիցը, չեմ ասում եք գործընկեր է, դաշնակիցը հարգանքով պետք է վերաբերվի։ Դու պետք է ունենաս սկզբունք, դու պետք է ունենաս ազնվություն, խաղեր չտալու։ Բա դու մեկ ասպես ԵԱՏՄ-ն Հայաստանի ադրբեջանացումա, մեկ ասպես հապկը ծիծաղում ես, հապկի գլխավոր քարտուղարի վրա գործ ես հարուցում, Պուտինին չես դիմավորում, որը պարտավոր է հենց Հայաստանի օրենքով դիմավորում, պես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ պետության ղեկավարի պետք է դիմավորես։ Հարց են տալի, ասում են պարլամենտում, գիտեք, այդ տղա մեծ քաղաքականությունը տղայություն չէ, այդ ձեր քուչեն չի, որ քեզ լավ տղասես բանանես։ Հարց են տալի, ասում են Լավրովն ասում է Հայաստանի իշխանությունները ներքաղաքական մթնոլորտը շիկացնում են, ասում է հա, այս ինչ շոք է։ Իրոք շոք է, չէ։ Դե դրա համար չափալախը կերար։ Ու քու պատճառով սենց եղավ։ Այդ քո մեծախոսության պատճառով։ Մեծախոսություն չէ։ Հապկից խոսում է մեկը, ով որ հապկին վերջի 3 տարվա ընթացքում ամենամեծ հապ հեղինակությանը ամենամեծ վնասն է տվել։ Հապ գլխավոր քարտուղարի վրա քրեական գործ հարուցել հետ է կանչել։ Ինչի մասին է խոսքը։ Մենք ինչից ենք խոսում։
Ես էլի կրկնում եմ, մեր նպատակը մեկը պետք է լինի համախմբումը Այդ վերջում դժբախտաբար չի ասում, դժբախտաբար դա դեռ չի ստացվում, ես նաև առիթից օգտվելու ուզում եմ բոլոր ընդդիմադիր, իզնից սկսած, բոլոր ընդդիմադիր թիմերին, բոլոր ընդդիմադիր գործընկերներին, բոլորին էլի։ Կապում են երրորդ նախագահի հետ, որ հատուկ անում երկրորդ նախագահի հետ, այնտեղից էլ մի 20 հոգի պատասխանում են հատուկ, արդեն սկսում են բաներ են գրում երրորդ նախագահի հետ։ Գուցե այստեղից իրանց կոչ անեք։ Մեկ անգամ չէ, որ մենք խոսել ենք դրա մասին։ Այդ անձանց կոնկրետ։ Կոնկրետ այդ անձանց բոլոր նրանք, ովքեր փորձում են Նիկոլին գցել հանրապետականի կամ երրորդ նախագահի գրպանը, գլուխները պատով են տալիս։ Երրորդ նախագահը շատ հստակ հանրապետական կուսակցության համագումարին ասել է, պատասխանել է։ Ոչ մեկին չէր ստիպում գնալ համապատասխան էակի ճակատը պատճել։ Էշի։ Դե նախագահն հստակ ասել է, էշա, վանակա, թևավոր խոսքն այց էր։ Սա մեկ, երկրորդ ես ուզում եմ կոչ անել։ Այդ որ ասում եք հայրենիքի փրկություն, հայրենիքը փրկություն, բոլոր նրանք ում համար հայրենիքի շահ վերի ամեն ինչից պետք է գիտակցեն, որ անձնական այդ ամբիցիաները պետք է մի կողմ դնեն։ Ինչ որ ինչ անում է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը։ Մենք այս պայքարի առաջին իսկ օրվանից ասել ենք, մենք քաղաքական հավաքություն չունենք, մենք իշխանությունից այսպես չի, այսպես կուշտ ենք, մեզ համար սա իշխանության պայքար չի, ոչ ցուցակում ենք եղել, ոչ ցուցակ ենք ընդգրկվել, որ մեջ ճղել են գնալ հասնել ամբիոններից խոսել ենք, ոչ պաշտոնների բաժանման բանակցությունն ենք վարել, ոչ էլ ապագա պաշտոնների հավաքում ենք։ Եվ այս իմաստով առաջին նախագահ Տեր-Պետրոսյանի գրառումը ինձ համար տարակուսելի է։ Ու մտահոգիչ է։ Մի մարդ, որը այս իշխանության ղեկավարին անվանում է ազգակործան պատուհաս, ես ուզում եմ իրան հարց տամ, նման գրառումները օժանդակում են իրից խոսքով ասած ազգակործան պատուհասից ազատվելու, թե չէ։ Ես իմ եւ մեր քաղաքական թիմի փոխարեն կարող եմ խոսել։ Ինչ է նշանակում Սերժ երրորդ նախագահը ամեն ինչ անում է իշխանության վերադառնալու համար։ Մենք մեկ անգամ չասել ենք։ Մեր պայքարը իշխանության համար չէ։ Ինչ նկատառում։ Չեմ կարող ասել, իրան պետք է հարցնեք, բայց ամենայն դեպս ես հերթականական ուժ տա Նիկոլին։ Ես ամենայն դեպս կարող եմ ասել, որ նման գնահատականները չեն օգնում առաջին նախագահի իսկ բնորոշմամբ ազգակործան պատուհասից ազատվելու համար։ Նման գնահատականները կլինեն առաջին նախագահից, կլինեն մյուս MX-ից, մեզնից թեկուզ իրար վրա բոչկա գլորելով ես առիթ եմ ունեցել դրա մասին խոսելու։ Օգուտ չենք տալի։ Եթե մեր պայքարը հայրենիքի փրկության համար է, եթե մեր պայքարը այս եղածը պահելու համար է, եթե մեր պայքարը պաշտոնի համար, իշխանության գալու համար այդ այլ բան է։ Ես իշխանության գալ ոչ նպատակ ունեմ, ոչ ցանկություն ունեմ։ Ինչու ոչ, այդ ինչ ասելու բան է։ Որ ինչ է նշանակում։ Ատեկի Թովմասյան ջան, երկիրը կործանվում է, ինչ իշխանություն։ Հապ իշխանության կա։ Այդ եմ ասում։ Երկիրը կործանվում է, ինչ իշխանության պայքար։ Մի հատ պետք է ժողովուրդը կորոշի։ Հիմա պետք է առաջի քայլը սա է։ Պետք է այդ անտինիկոլ շարժումը, անտիկապիտուլյան շարժումը նորից ձևավորվի։ Պետք է բոլորը հասկանան, որ քանի դեռ այս մարդը, այս քաղաքական խունտան, քաղաքական էլ ասում եմ, իշխանությանը ոչ հայ-թուրքական, ոչ հայ-ադրբեջանական, ոչ արցախյան հարցում, էլ չեմ ասում դաշնակիցների հետ հարաբերություններում, մենք չենք ունենալու պետական շահի սպասարկում։ Եվ այսպեսի մի բան, հա, հիմա տեսեք, Արցախից այն ինչ որ արեց Արայիկ Հարությունյանը, ուժ տալով, աջակցելով, նպաստելով առաջին իսկ օրվանից հեղափոխության այդ այլանդակությանը, հետո դրանից հետո պատերազմի ժամանակ է սուտը, այլանդակությունը, դավաճանությունը, ինչ որ տեղի ունեցավ, թույլ տալ պարզը չէ որ իրավանում ա եղել, որ բունկերներում համապատասխան մարդիկ լինեն, թուրքական կբան այդ գործակալական ցանցը ներսում գործի, դավաճանությունը տեղի ունենա, ինքն էլ բերանը, բայց այդ տխմար դեգեներատիվ ժպիտով հաղթելի ենք, մենք բան ենք, չէ, հաղթելու ենք, ասում ինչ էր ասում Արայիկ Հարությունյանը։ Ամեն օր ինչ էր ասում, արա։ Ասում էր օդը պաշտպանված է։
գյորվագյուր ենք անելու, հաղթելու ենք, չգիտեմ ինչ։ Հիմա շատ է խոսվել դրա մասին, որ այս այլանդակության չի դուրս չի վռնդվում, հա, իշխանությունից մի պարզ պատճառով, որ այնպես իրավիճակում չի իշխանություն ընտրություններ կազմակերպել եւ այլն, բայց օրինակ պարոն Բագրատյանն ասեց, ի՞նչ է պատահել, կարելի է ասեք, ինչի՞ չէ, բոլոր առումներով ճանապարհ կա եւ ասեք ինչի պիտի այս Դավաճանին այնտեղ հանդուրժեն, ի վերջո այնտեղ կա, ասենք, լավ, առաջին նախագահը եկել է այստեղ, այնտեղ կան նախագահներ, չէ, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, դուրս վռնդել է այլանդակությանը եւ ժամանակավոր պայմանավորվել, ասենք, մեկը վարչապետ, մեկը նախագահ իշխանությունը վերցնել, որովհետեւ այս մարդը շտապում է Արցախը հանձնել։ Իսկ այնտեղ թուրք, չգիտեմ, Դավաճան թրքահապատակին թողել իշխանության, հանդուրժել Արայիկ Հարությունյանին, այդ վտանգը վանի պես նաեւ ունենալ ներսում։ Տիկին Թովմասյան, ուրեմն տեսեք։ Չէ, ինչու առաջարկը Արցախի ղեկավարության, քաղաքականության վերաբերյալ իմ գնահատականները շատ հրապարակային են եղել, եւ ես առաջիններից մեկն եմ եղել, որ շատ խիստ քննադատել եմ, դեռևս մինչեւ պատերազմի սկիզբը, նրա հակապետական Նիկոլին դուր գալու նպատակ ունեցող հայտարարությունը, որ 16 թվականին օդը պաշտպանված չէ, հիմա պաշտպանված է։ Ես ինչ պետքա ասել եմ, բայց այսօր մենք եւ մեր կուսակցությունը մենք մեր գնահատականները քաղաքական հստակ հնչեցրել ենք։ Եվ մեր անհամաձայնությունը եւ մեր մեղադրանքները շատ հստակ են։ Բայց այսօր մենք այն վիճակում ենք, որ եթե Արցախում Սա խնդիր Արայիկ Հարությունյանը ճիշտ հասկացեք։ Արցախի սուբյեկտայնությունը եւ Արցախի գոնե փաստացի քիչ թե շատ Արցախյան պետականության փշրանքների պահպանումն է։ Տեսեք, եթե տեսեք։ Մենք վստահ ենք, որ եթե Արայիկ Հարությունյանը X մարդը, մի Արայիկը չի Պողոստան, այլևս չլինի նախագահ, Արցախը կարող է ունենալ նոր նախագահ։ Վստահ ենք։ Ասեցի, նախագահները բաց պետք է լիազը։ Ասել վստահ եք, բացով պետք է լիազը թույլ կտա։ Արտակարգ իրավիճում գնալ աննախադեպ լուծումների։ Տիկին Թովմասյան, դուք գիտեք այսօր Արցախում։ Ես ինչ օրենքներով չի ենթադրում Նիկոլի վրա, հանդուրժեք։ Չի ենթադրում Թովմասյան, Հայաստան, ես հստակ բան եմ ասում եմ դուք վստահ եք, որ եթե նոր թույլ կտան նոր ընտրության, համանախագահները Ռուսաստանը, Ադրբեջանը, սա էլ ասում Արցախը տալիս ենք, այսինքն մենք լուծում ենք։ Ով ասում Արցախը տալիս ենք։ Նիկոլը։ Գլուխը պատվա Արցախը տվող ինքն է։ Չտվեց։ Այլակարծը չի տվել։ Արցախի խնդիրը լուծված չի։ Սա մեկ։ Դե սա էլ միակ համանախագահությունը վերականգնվելու է։ Սա լուծումներից մեկն է, նաև այս լուծումներից մեկը հետևյալն է։ Լուծումը ոչ թե Ստեփանակերտում պետք է փնտրել, այլ Երևանում։ Նաև Ստեփանակերտում, նաև Ես իմ կարծիքը, դուք ձեկ ես ասում եմ։ Ժամանակին Ստեփանակերտում է նաև եղել, ժամանակին այլ իրավիճակ էր, այլ իրավիճակ էր, այլ աշխարհական իրավիճակ էր, իմ լրիվ այլ իրավիճակ է։ Ճանապարհները փնտրել ասում եմ, բոլոր ուժերը համախմբվեն եւ տան վերջնական պայքարը այս ազգակործության իշխանության դեմ։ Խնդիրը պետք է լուծվի Հայաստանում։ Երբ որ մեր իհարկե դանդաղում են, իհարկե դանդաղում են, իհարկե կա հուսահատություն, իհարկե կա, որովհետև շատերը կարծում էին, այն մեր միտինգավոր ժողովուրդը, հանրության մեծ մասը, որ այս մարդը նոյեմբերի 10-ից հետո ամենապակասը մի շաբաթվա ընթացքում պետք է գնա իրաց տուն։ Բայց չեղավ, հետո հույսեր կապեցին, որ գալու են ու հաղթելու են ընտրությունների մդիմադիրները, դա էլ տեղի չունեցավ, բայց հիմա ինչ այդ ամեն ինչից հիասթափվենք, ձեռներս ծալենք ու նստենք, ոչինչ չանել է դավաճանության հավասարացրա։ Այսօր խոսելն է օգնում, գալիս ենք խոսում։ Պայքարում, խոսում, քննարկում, պետք է մարդկանց հետ աշխատել, պետք է համոզել եւ ամենակարևորը բոլոր ընդդիմադիրները, բոլոր մտավորականները, ազգային ուժերը, պետական ճակատագիր ունեցող մարդիկ հարգել Ադրբեջանին ու սկսել մտածել հարևանության պայտառակություն։ Դե դուք զարմանում եք, որ դուք զարմանում եք։ Դե հարևան Տիկին Թովմասյան, եթե այս մարդը սպանողի ներեք Ալիևը, պարոն Սուքիասյան, երեք չառաջ օր Ալիևը կանգնի ասում է, գալիս եմ մորթեմ, սպանեմ, վերցնեմ քո, այս ինչ խայտարակություններ, քո Սևան ու Երևան, այս մարդն ասում է մտածեք Ադրբեջանին ինչ ասում, հարգել Ադրբեջանին, հարգել ես չգիտեմ, ինչ ասեմ։ Դե ամեն իրանց եկավարն ասել է, ասել Ալիևը կառուցողական է։ Ինչ է պատասխան տալու Խաչատուր Սուքիասյանը, օրինակ ասենք իրա բանին։
թորներին։ Ժամանակ էլ կասի քաղաքական իրավիճակը սրանա պահանջել։ Ասենք բանը, ի՞նչ է, պահանջելա կոտորվել, հա։ Պահանջել այս մարդն ասում է հանդուրժեք, որ բանը նյարդային։ Լավ, բերեք մի բան ասեմ, էլի։ Մեզ համար։ Մենք ասած բերաններին գալ, ոչ թե մի ասած բոլորի։ Լսեք, Այս ովքեր որ այս ձեզ կոտորածից մի հետո, վարքյան է։ ասենք գրեք այս կոտորողի հետ բան է եղել։ Տեկին Թոմաս, Արգի մի քեզ վարքյան։ կոտորողի։ Որ օրինակը։ Հոլոկոստը ուրեմն տգետներ, տգետ դեբիլներ։ Հոլոկոստից հետո հրյա ժողովրդից միջև հիմա ներողություն է խնդրել եւ հատուցում է Գերմանիան եւ ամբողջ աշխարհը դա ընդունել է, տգետ դեբիլներ։ Միջև հիմա Թուրքիան 100 տարի անցել չի ընդունում, ներողություն չի խնդրել, շարունակաբար ցեղասպանություն է արել, 32 տարի առաջ էլ, 30 տարի առաջ էլ մի տարիք է դեբիլներ, տգետներ, միջև հիմա եւ 30 տարի շարունակ Ադրբեջանը իր օրորոցի մեջ երեխուն հայատյացությամբ է դաստիարակել, դեգեներատներ, եւ այդ սերունդը հիմա առաջ է եկել, այդ սերունդը պատրաստ է միայն քեզ ոչնչացնելու, այս հատուկ դեբիլների համար, որ փորձում են համեմատության եզր գտնել, հա, հրեաներ, գերմանացիներ եւ հայ ու թուրքի մեջ։ Տեսեք։ Ես զարմանում եմ, որ դուք զարմանում եք։ Չէ, ես հասում եմ հատուկ են տգետների համար, որ դեռ այսպիսի շահարկումներ են անում, որ պետքա Ադրբեջանի հետ, պետքա Թուրքի հետ, պետքա չգիտեմ եսի մեջ, որ մի քիչ բանը ուտեն։ Ինչ չեմ, խոզի միս ուտեք, բայց թուրքերը խոզի միս չեն ուտում։ Ինչ են անելու, պարոն Շահմազյան։ Բան ասեք, էլի։ Սրանց պետք է հեռացնենք, ինչ պետք է անենք։ Ես տեսեք իմ համար, այլևս ոչ մի բան զարմանալի չէ։ Այս մարդիկ իրականացնում են թուրք-ադրբեջանական, հակահայկական տանդեմի քաղաքականությունը։ Լավ է, ինչ պետք է անեն։ Եթե մարդը կանգնում է ասում է, Արցախը խոմենակ Հայաստանն է չի եղել։ Եթե մարդը կրկնում է, ես բանակցային process-ը որպես մասնագիտության առումով տարբեր գերմանա-ֆրանսիական, գերմանա-բրիտանական, ֆրանս-բրիտանական, ռուս-ֆրանսիական, տարբեր ռուս-գերմանական, տարբեր ժամանակաշրջանի բանակցությունների պատմությունը ուսումնասիրել են։ Իսրայելա-պաղեստինյան, ես չեմ տեսել մի օրինակ, չեմ էլ լսել, որտեղ հակամարտող կողմի ղեկավարը արդարացնի մյուս իր հակամարտող կողմի ղեկավարին, ավելին, լինի նրա խոսնակը։ Դուք պատկերացնում եք այսօր Կիպրոսի նախագահը լինի Էրդողանի խոսնակը։ Արդարացնի թե 74 թվականին, թե դե որ թուրքերը էին ապրում, թուրքերը հույներն էլ ուզում էին դրա համար եկան եւ գրավեցին։ Մի հրյա փորձի համար հրյա չէ, ասեմ, մեկը փորձի համարցակի հոլոկոստի հետ կապված անասի, աշխարհում մեկը փորձի։ Այդ հոլոկոստը էլ բանա, մի վարքյան։ Դուք պատկերացնում եք որևէ արաբ, որ ասի Երուսաղեմը հրեական է, եւ որևէ հրեա, որ ասի Երուսաղեմը արաբներինն է, պաղեստինցիներինն է։ Պատկերացնում եք, դուք պատկերացնում եք մի հատ Կիպրոսի նախագահ, որ ասի Ֆամագուստան թուրքերինն է։ Դուք պատկերացնում եք մի հատ ազգ, այսօր մինչև հիմա հույների օրինակը բերեմ, մտեք, Հունաստան շատ գնացածած կլնեք, մանավանդ սրանք ես վերջերս Հունաստան շուտ են գնում, Հունաստանի այրոպորտում Ստամբուլ կարդացել եք, չկա Ստամբուլ, կա Կոստանդնուպոլիս, նրանք նույնիսկ իրաց այրոպորտում են գնում, օդանավականում են գնում Կոստանդնուպոլիս, դա հենց այնպես բար չի, նրանք ասում են դա մեր հայրենիքն է, որը թուրքը զավթել է, Թուրքիայում նա մեծ քաղաք է, դա մեր Կոստանդնուպոլիսն է, իսկ մենք այսօր եկել ասում ենք Շուշին դժգույն քաղաք է, բայց մի մարդ ասում է Շուշին դժգույն քաղաք է, եթե մի մարդ վախենում է Շուշին եւ Հադրութը օկուպացված համարել, բայց իրենց համար կարևոր է, ձեր ասած մարդու համար կարևոր է դոլարներն են, փողերն են, գնա նորմալ առևտուրանին ջանջիկի արանեն, ինչ ա եղել, ինչ ազգային, ես դա եմ ասում, պետության նպատակը ես մի անգամ հոդված եմ գրել, ասել եմ պետություն, ուղղակի պետություն, թե ազգային պետություն, պետությունը պետք է լինի ազգային նկարագիր։ Նա այս խուժաններին նայեք, նոր ա եղել, ասա։ Խուժան, այս բանն է։ Իսկ խուժաններին հարցակվել է, դուրս ա եկել էս Ռուբինյանը։ Ում վրա։ Միջադեպ այրել թուրքերի գործակալ ասելու հետ կապված, արդեն այնտեղ վիճաբանություն, նիստան։ Ձայնը չկա սրա։ Կա։ Պատմական աղբյուրից։ Այստեղ հավես ձայնի է, որովհետև անջատվել է նիստերի բանը, վերևից օթյակից նկարած տեսանյութը։
անջատել է, ձայնը անջատել է, ու քաշքշուկ, հա, իջելը, իբրև Մոտ թափտա, զգուշացրել Ես մի բան ասեմ ու ավարտեմ, էլի։ Արա անգել լսեք ուրեմն սաղդ։ Մատ թափտվող եք, գնացեք Ալիևի վրա թափտվեք։ Որ ինչ ասես ձեզ ասում է։ Ինչ ասես, որ նսեմ ասնում է։ Ինչ ասես, եւ պատերազմի ընթացքում, եւ պատերազմից հետո։ Պատասխանող եք։ Ոչ թե ընդդիմությանը պատասխանեք, ոչ թե ընդդիմադիր հատվածին պատասխանեք ժողովրդի, այլ գնացեք Ալիևին պատասխանեք, այլ ոչ թե խոնար հարցի նման, առանց պետական դրոշի գնացեք թուրքերի հետ բանակցելու, ոչ թե խոնար հարցի նման Ալիևը ինչ դեմ տա ստորագրեք։ Սա է այն պատասխանը ձեզ։ Ինչի մասին է խոսքը։ Կրկնում եմ, պատասխանող եք, Ալիևին պատասխանեք։ Դե ռիսկ ունեք պատասխանեք։ Կամ պատասխանող եք, գնա հիմա Ղարաբաղ ու ասա Արցախը Հայաստանը եւ վերջ։ կամաց չգնա։ Ինչի մասին է խոսքը։ Բոլոր իշխանություններն էլ մանավանդ Էզևի ապազգային իշխանությունները գնալու են։ Բոլորը։ Ամեն ինչ շատ պարզ է։ Նպատակը մերն է, մեկն է։ Հայ ժողովուրդ պետք է համախմբվեք օր առաջ վռնդեք այս իշխանություններին։ Չէ, ուրեմն ամեն օր ցես գլխներիդ ուտելու ենք։ Ադրբեջանի կողմից, Թուրքիայի կողմից ու թուրք-ադրբեջանական շահերը սպասարկողների կողմից։ Քանի դեռ ընդդիմությունը ինքը իրար մեջ մեղավորներ է փնտրում, քանի որ ընդդիմության տարբեր հատվածներում կան մարդիկ, որոնք որ մի օր նրա վրա են ոչկագլորում, մի օր նրա վրա են ոչկագլորում, սենց է լինելու։ Պետք է համախմբվենք։ Կհամախմբվենք, ուրեմն կապացուցենք, որ ազգային պետականության արժանի ենք։ Չէ, ուրեմն կապրեք դե յուրե 4-րդ հանրապետությունում, որտեղ ազգայինը չի լինի, որտեղ հայոց եկեղեցի դերակատարումը բացառիկություն չի լինի, որտեղ տրասգենդերը եւ չգիտեմ այլ ապազգային արժեքներ կլինեն, մեկ էլ ստեղ լավ ջիգարով զենապ կլսեք, մեկ էլ թուրքական ինչ այն Իսմայելա Իբրահիմանչա տենց եկեք կլսեք ու լավ առևտուր կանեք։ Էտա։ Մենք պետք է ապացուցենք, մենք որպես ազգ, նաև ինքներս առաջինը մեզ, երկրորդը մեր դաշնակիցներին, մեր գործընկերներին, մենք ի վիճակի ենք ինքնակազմակերպվել եւ ի վիճակի ենք մեր ազգային իղձի համար պայքարել։ Պարտությունները դրանք կներեք կատաստրոֆաներ չեն։ Բոլոր ժողովուրդները իրաց նույնիսկ Պարսկաստանի նման հզոր պետությունը, Բյուզանդիայի նման հզոր պետությունը ունեցել են ձախողումներ, ունեցել են պարտություններ։ Կատաստրոֆան պարտությունները փառաբանելն է։ Կատաստրոֆան պարտություններից հետո այո Հարգել, ասում եմ, մորթեք ձեզ հարգեք ձեզ մորթով։ Դե թող գնան կանեն այդ երրաբլուրի դեմը ու կանեն ասեն պետք է հարգենք ադրբեջանցիներին։ Սրբապիղծները բանեն, հա դրանք։ Սա է խնդիրը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց մեկ նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն, պարոն Շահմազյան։